Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա տեղի ունեցել ռազմական գործողություն եւ ՀԱՊԿ-ը համապատասխան գնահատական չի տվել։ Այս մասին հայտարարել է տարածաշրջանային եւ եվրասիական ինտեգրման հարցերով խորհրդարանական հանձնաժողովի փոխնախագահ Վաղարշակ Հակոբյանը։ Ի տարբերություն ՀԱՊԿ-ի, ԵՏՄ-ը բլոկում ըստ Հակոբյանի բավականին արդյունավետ գործունեություն է ծավալվում։ ԵՏՄ-ը բավականին լուրջ հնարավորություններ է տալիս մեր տնտեսությանը եւ տալու է, նշել է նա։ Ըստ Հակոբյանի, Հայաստանը մտադիր է ամբողջությամբ կատարել ԵՏՄ-ի մարմիններում նախագահության գործառույթները, դրան չի խանգարի միջազգային քրեական դատարանի Հռոմի ստատուտի ստորագրումը։ Հայաստանում 5 տարի է գազի գինը կայուն է, խորհրդարանում հայտնել է Հայաստանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների փոխնախարար Հակոբ Վարդանյանը։ Ըստ նրա, կառավարությունն օգտագործում է բոլոր հնարավորությունները, որ գազի գինը պահպանվի կամ լինի ավելի մատչելի։ Կարծում եմ, շատ մեծ շանսեր կան, որ առնվազն ևս 8 տարի գազի գինը կմնա նույնը, եթե շատ մեծ աշխարհաքաղաքական և շուկայական փոփոխություններ տեղի չունենան, նշել է Պաշտոնյան։ Ազգային ժողովի նախկին նախագահ Արա Բաբլոյանը եւ ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի նախկին տեղակալ Արսեն Բաբայանն արդարացվել են։ Հիշեցնենք, Արա Բաբլոյանը ըստ մեղադրանքի 2018 թվականին չարաշահել է ազգային ժողովի նախագահի իր պաշտոնեական լիազորությունները, որն ազգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ, ինչպես նաեւ կատարել է պաշտոնեական կեղծիք։ Արսեն Բաբայանին մեղադրանքի առաջադրվել Բաբլոյանին օժանդակելու հոդվածով։ Հիշեցնենք, Բաբլոյանի եւ Բաբայանի գործն առնչվում է Հրայր Թովմասյանի համանդրական դատարանի նախագահ նշանակելու հանգամանքին։ Հնդկաստանը ռազմավարական կարևորության արտահանումների համար դեպի Հայաստան օթային միջանցք է ստեղծում։ Այս մասին հայտնել է օթատի եզերական պաշտպանության նորություններ ներկայացնող հնդկական IADN լրատվամիջոցը։ Բացի այդ, նշվում է, որ այդ նպատակով Հալը և Կոնկորդը ստեղծել են Հալկոն համատեղ աշխատանքային խումբ, որը կամրապնդի Հնդկաստանի և Հայաստանի միջև լոգիստիկան։ Սյունիքի մարզում ավտովթար է տեղի ունեցել Տաթև-Լծեն ավտոճանապարհին դեռևս անհայտ հանգամանքներում, Նիսան մակնիշի ավտոմեքենան դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել քարերին ու շրջվել, հաղորդում է Շամշյան քոմը։ Վթարի հետևանքով ըստ նախնական տեղեկությունների տուժածներ չկան, մեքենայում եղել են վարորդն ու երկու ուղևորներ։ Աղբյուրի տեղեկություններով ավտոմեքենան սպասարկում է Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելությանը, վարորդն Ավստրիայի քաղաքացի է, դիտորդները Լեհաստանի։ Ռուսն դիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնիի մահից հետո փետրվարի 16-ին և մինչև փետրվարի 28-ը Մոսկվայի դատարանները հավաքների և հանրահավաքների անցկացման կանոնների խախտման հիմքով 39 վարչական գործ են գրանցել։ Ձերբակալվածների գործողությունները գնահատվել են որպես չհամաձայնեցված զանգվածային ակցիային մասնակցություն հետիոտնի երթևեկության խոչընդոտմամբ։ Անդիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնին մահացել է փետրվարի 16-ին Յամալոներեց ինքնավար օկրուգի հատուկ ռեժիմի գաղութում։ Նրա հուղարկավորությունը տեղի ունեցել մարտի 1-ին Մոսկվայում Բարիսևյան գերեզմանատանը։ Չնայած կալանավորման սպառնալիքներին հազարավոր մարդիկ են մասնակցել քաղաքական գործչի վերջին հրաժեշտի արարողությանը, ուղարկավորությունից մի քանի օր անց անգամ մարդիկ հերթ են կանգնել քաղաքական գործչի գերեզմանի մոտ ծաղիկներ դնելու համար։ Ստոկհոլմի խաղաղության հետազոտությունների միջազգային ինստիտուտի զեկույցի համաձայն Ռուսաստանը միայն 3-րդ տեղն է զբաղեցրել աշխարհի ամենախոշոր զենք արտահանողների շարքում, 2-րդ տեղը զիջելով Ֆրանսիային, առաջին տեղում Ամերիկայի Միացյալ Նահանգներն է։ Հետազոտության համաձայն 2019-23 թվականներին Ռուսաստանից զենքի արտահանումը կրճատվել է 53%-ով 2014-ից 18-ի համեմատ։ Եթե 2019 թվականին Ռուսաստանը զենքի արտահանել 31 երկիր, ապա 2023 թվականին ընդամենը 12։ Միացյալ Նահանգները հիմնակասպառազինություն է մատակարարել 107 պետության, ամերիկյան արտահանումն աճել է 17%-ով։ Իր հերթին Ֆրանսիայի զենքի արտահանումն ավելացել է 47%-ով, առաջին անգամ Ֆրանսիան դարձել է զենքի արտահանմամբ աշխարհում 2-րդը։ Օսկարի լավագույն կարճամետրաժ վավերագրական ֆիլմ անվանակարգում հաղթել է վերանորոգված Վերջին խանութը ժապավենը։ Դրանում անդրադարձ կա նաև ուսանողական երաժշտական գործիքների վերանորոգման արհեստանոցի մենեջեր Սթիվ Բաղմանյանին, որը 1980-ականներին Ադրբեջանում ենթարկվել է էթնիկ հալածանքների։ Ֆիլմի ռեժիսորներն են Բեն Պրուտֆուտը և Քրիս Բովերսը։ «Մենք համերաշխ էինք հայ համայնքի և հայկական սփյուռքի հետ», ասել է Պրուտֆուտը։ Ֆիլմը պատմում է 4 նվիրյալ արհեստավորների մասին, որոնք օգնում են Լոս Անջելեսում ուսանողական երաժշտական գործիքները լավ վիճակում պահել։